Իրանը կանվերուցական կայքը հրապարակել է միջազգային հարաբերությունների փորձագետ Էհսան Մովախեդյանի հոդվածը Իլհամ Ալիևի Իրանի հասցեին սպառնալիքներ պարունակող վերջին հայտարարությունների վերաբերյալ։ Նկատելով, որ Ալիևը սպառնում է Իրանին ռազմական հարձակմամբ, փորձագետը հավելել է. Ալիևը միշտ պարտվող խաղամոլ է։ Նա մոռացել է, որ երիտասարդ տարիներին, երբ նա 2 միլիոն դոլար է պարտվել Ստամբուլի խաղատանը, Իրանն է նրան օգնել։ Կիպրոսում նա էլ ավելի լուրջ խնդիրներ ուներ մոլախաղերի պատճառով, և այդ անգամ էլ Իրանը ազատեց տղամարդուն, որին վրացիները պատանդ էին վերցրել նրա պարտքի պատճառով։ Մովախեդյանը կարծում է, որ Ալիևների անշնորհակալ ընտանիքը մոռացել է, որ եթե Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ Իրանի օգնությունը չլիներ, Հայաստանը կհասներ Բաքու, և նրանք պետք է ապաստան խնդրեին Թավրիզից և գումար խնդրեին Իրանի կառավարությունից իրենց համար։ Իրանի համբերությունն ու զսպվածությունը Ալիևին առիթ տվեց անցնելու իր սահմանները։ Եթե Բաքվի բռնապետը նորմալ պայմաններում և ալկոհոլ օգտագործելուց առաջ համատի Բաքվի և Իրանի ռազմական հնարավորությունները, ապա արագ կհասկանա, որ իր բանակը իրանականի դեմ մի քանի ժամ էլ չի դիմանա։ Ալիևին տապալելու համար Իրանը նույնիսկ հազարավոր դոլարներ ծախսելու կարիք չունի։ Մի քանի անօթաչու թռչող սարք բավական է, որ ադրբեջանական ճնշված ժողովուրդը նրան նետի պատմության աղբանոցը, կարծում է փորձագետը։ Yeah.